Եվ որպես հավելում, հա, այս դեպքում արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններն են թիրախավորված։ Ինչ կարող ենք ակնկալել մեր ռազմավարական դաշնակիցներից, հապկից, եւ պետք է սպասենք դիմելու, թե իրենք այնուամենայնիվ կարձագանք են։ Նախ եւ առաջ կրկնում եմ, անմիջապես այ այսօր ասում եք պետք է լինի նիստը, Հայաստանը պետք է դիմի այդ նույն անվտանգության խորհրդին, հայտարարելով նրա մասին, որ Ադրբեջանը սկսել է ագրեսիա ճանաչված Հայաստանի դեմ։ Ես շատ ափսոսում եմ, որ նշանակությունը գրավող նյութերի եւ սիստեմատիկ աշխատանքի այդքան դեռ չի գնահատվում։ Համարում եմ, որ օր հասակած պահին պետք է ինչ որ բաներ անենք, որակը դա ամենօրյա աշխատանք է։ Եվ երբևիցե չի եղել պա, որ պահանջված չլինեն այս կամ այն ձևերը։ Բանակի գործը, որը այսօր անում են, բանակը չէ, որ պետք է հայտարարի նրա մասին, որ հարձակումը տեղի ունեցել Հայաստանի վրա, ճիշտ է, այսինքն դիվանագիտական կորպուսը, պետք է դա այսօր հենց հասնի նրան, որ սանկցիաները կիրառվեն հարձակվողի վրա։ Դա մեկ։ Ինչու՞ մենք ամեն անգամ վրիպում ենք, որովհետև տարիներ շարունակ, եթե 2016 թվականից հետո պաշտպանության նախարարության ազգային հետազոտությունների ինստիտուտի կողմից մշակվել է մի լավ առաջարկություն, այն է՝ տիեզերքից զոնդաժի միջոցով հստակ իմանալ, այսինքն ոչ թե մենք ասենք ով է առաջինը հարձակվել, այլ դա Մինսկի խմբի նամանախագահների ներկայացվի առանց մեզ էլ արվող զոնդաժը, որովհետև գիտեք բոլորը դա անում են ապրիլյանից հետո դա արվել է, ամեն ինչ զեկուցվել է, երկու տարի է կոտորում են իրենց այդ հեղինակները այդ գաղափարի, եւ ձեր խոնարհ ծառան առաջարկելով, որ Հայաստանի իշխանությունները հանդես գան այդ առաջարկությամբ, այդ դեպքում է միայն, երբ որ ոչ թե մեր նկարահանումներն են ոչ միայն դրան, այլ դրան մեխանիզմը հետևելու։ Ես խոսում եմ կոնկրետ մեխանիզմի մասին, հիշեցնեմ ձեզ, որ սենատորներից մեկը, կոնգրեսմեններից մեկը առաջարկել է, որ հետախուզության տվյալները այդ դիեզերքից տրամադրվեն կոնգրեսին, որովհետև մեկ է, դա կոպեկ չի պահանջում ավելով, դարվում է, դա դառնա քաղաքական մեխանիզմ։ Եվ ահա սա է, որ չի արվել, եթե մենք խոսում ենք դրա մասին, ու այսօր էլ պետք է ասեմ, այսօր էլ պետք է անեն, էլի ուշ չէ, որովհետև միայն մեր ապացույցները, միայն Արցախի ապացույցները բավարար չեն։ Ես ադրբեջանական կայքերը պակաս չեմ ընթերցում, քան հայկականները։ Դուք գիտեք, որ դա հիբրիդային պատերազմի հզոր մեթոդ է, նրանք նախապես պատրաստել են ամբողջ հանրությունը միջազգային, որ Հայաստանը մեզ վրա հարձակումներ է անում։ Դու շարունակական գործ է, եւ նա ինչպես է հայտարարել կիրակի օրը Վարագախաչի տոնը եղել։ Նա հայտարարել է, որ ի պատասխան Հայաստանի հարձակումների, լեզուն դիվանագիտական, դա Բուսկերչականից ավելի ուշ հարձակումների մասին ինչ կասեք, թե ես աշխարհի, Ամերիկայի, Ռուսաստանի, Եվրոպայի հարձականքները, չգիտեմ, հարձականքները սովորական այսպես ստանդարտ հարձականքներ են, եւ որևէ լավ բան գոնե ես չեմ տեսնում դրանցում, եւ կարծում եմ, որ հերթապահ մի քիչ ավելի շեզող հայտարարություններ են, եւ դա ինձ տխրեցնում է, որովհետեւ ես ձեր նշած Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը
եւ Ֆրանսիան գտնվում են համանախագահող երկրներն են, հենց իրենք են համանախագահող երկրները եւ կարծում եմ որ ինչպես ինքս խոսքի սկզբում ասացի նրանք ով ով ունեն իրենք շատ լավ տեղեկացված են Արցախյան ամբողջ պատմության վրա եւ իրենց արձագանքը պիտի լիներ շատ ավելի ռեալ, ռեալիստական եւ ավելի խիստ ադրբեջանի նկատմամբ, որովհետեւ հիշեցնեմ, որ այս պատերազմը սկսելուց մի քանի օր առաջ, երբ որ ԵԱԿ Միսկի խմբի ներկայացուցիչ Անդրեյ Կասպուչիկը դիմել է ադրբեջանի տարածքում մշտարի դարբում անցկացնելու մասին, ադրբեջանական իշխանությունները Հեյդար Ալիևը հրաժարվել են մերժել մշտարի դարբում անցկացնել, եւ ուզում եմ անպայման բոլորս արձանագրենք այն, որ Ադրբեջանը այսպես գաղտնագողի չի արձակվել, արդեն ամիսներ շարունակ իրենք պատրաստվում էին, այս մասին նաև Ադրբեջանի վարչական ղեկավարությունը իր ասուլիս ներմամտած ասում է, ադրբեջանական ղեկավարությունը ամիսներ շարունակ պատրաստվել այս պատերազմին եւ չի փակցրել եւ վարացորեն պատերազմը սկսելուց 3 օր առաջ Իլհամ Ալիևի հայտարարությունները չկան եւ բանակցությունները չկան հայկական կողմի մեղքով, անգամ վիրավորական արտահայտություն հնչեցրեց Հայաստանի զնչող իր գնահատմամբ այսպես ճակատների մեջ ամենթեթ հայտարարությունների մասին, այսինքն այդ մարդիկ այդ պետությունը չեն փակում, որ ինքը առաջիկայում սկսելու է պատերազմական ռազմական գործողություններ, այստեղ խնդիրն այն է, թե մենք ինչ պատրաստ են, ինքը պատրաստ չէինք այդ ռազմական գործողություններին, ինչ վերաբերում է քիչ առաջ նշած դեպքին, որ արդեն իսկ կապված, ես չեմ ասել ինչ մասին, եթե դա ասեմ ավտոբուսն է, քաղաքացիական ավտոբուսի վրա, եթե դա իրականության համապատասխանում է, ապա սա նշանակում է, որ այդ լայնածավալը, որ Արցախի սահմաններում է գնում, նաև արդեն Հայաստանին է վերաբերում, ես կարծում եմ ռազմավարական գործընկեր է ստեղծել դիվաների ունի, եւ մեր իշխանությունները որպես հապ կանտամպետության իշխանություններ պիտի կարողանան ճիշտ համագործակցել մեր ռազմավարական գործընկերոջ հետ։ Հիմա կարողանա թե չեն կարողանա, ես չեմ իմանում, որովհետեւ վերջին շրջանում Հայաստանի իշխանությունները կարողացել են այդպես շատ հաջող մեր հարաբերությունները մեր բոլոր հարաբերությունների հետ վատացնել։ Դու գիտեք, որ Հայաստանի հետ կապված այդ բան անցումները դուք չեն տալիս, որ ինչ-որ բան տեղափոխվի Հայաստան։ Ես վերջերս կարդացի, որ Ջավախքից մի խումբ կամավորներ են ուզում գալ եւ մի կերպ ես համոզվել եմ, որ համոզել են ինչ-որ կերպ, որ կարողանան գալ այդ կամավորները Հայաստան, այսինքն մենք կարողացել ենք ես վերջին տարիներին 2 տարում շատ լավ այնպես փչացնել մեր հարաբերությունները մեր բոլոր հարևաններին հետ, եւ դրա համար եմ ասում, այսպես կամ այնպես Հայաստանը թույլ չտվեց իր տարածքով, դրա մասին եմ ասում, այսպես կամ այնպես մեր ռուսը մնում է հայոց բանակը, մեր ռուսը մնում է հայ սիմվոլը, հայ ժամանակը, հայ գեներալները, եւ ամբողջ սրտով այսպես աղոթեն, ամեն ինչ անեն եւ աջակցեն, որ մեր բանակը հաղթանակտանի ռազմաճակատում, եւ այդ ընթացքում եւ դրան զուգահեռ պիտի գնա այն դիվանագիտական աշխատանքը, որի մասին նաեւ Կինալազյանն է ասում, այդ դիվանագիտական աշխատանքը պիտի զուգահեռ ընթանա, ես հույս ունեմ, որ մեր իշխանությունները այսօր լավ են պատրաստվել ՄԱԿ-ի արտահայտ խորհրդի միստին, ինչու եմ ասում հույս ունեմ, որովհետեւ հիշում եք այսօր Վարդուս նախարար Զորաբ Նացականյանը ՄԱԿ-ում եղել է Հայաստանի ներկայացուցիչը, կարծում եմ տեղյակ է ՄԱԿ-ի բոլոր խոհանոցային մանրամասներին, հույս ունեմ, որ բավարար մարդ պատրաստվել են եւ ինչ որ բանի կկարողանան հասնել այստեղ, որովհետեւ հիմնական անդամները եւ մյուս անդամները, որոնք մասնակցում են այս խորհրդի միստին, հիմնականում ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահող պետություններն են։ Նրանց հետ պետք է կարողանանք մենք նորմալ աշխատել։ Եվ այն բացերը, որ այս տարիներին ունեց եղել այս վերջին տարիներին, այս վերջին 2 տարին, պիտի փոցենք լրացնել, որովհետև մենք հիմա կրկնում ենք երկու ճակատում՝ դիվանագիտական ճակատում եւ ռազմաճակատում։ Ըստ իս երկուսն էլ հավասար են, երկուսն էլ կարևոր են, բայց իմ անձնական սուբյեկտիվ նկատառումով ռազմաճակատում մեր հաղթանակը շատ ավելի կարևոր է։ Մեր սիմվոլի հաղթանակը շատ ավելի կարևոր է, որովհետև այս պատերազմը մինչև վերջ կրկնելու պատերազմ է, սա կենաց մահու պատերազմ է, եւ մենք չենք կրկնում Ադրբեջանի դեմ։ Մենք կամ Ադրբեջանը չի հարցակվել, թուրք ադրբեջանական տանդեմը հարցակվել է Հայաստանի վրա։ Սա հետա կանցեվածման քաղաքականությունն է, որ եթե 21-րդ դարում աշխարհը իր աչքերը փակի ու նայի այս ամեն ինչին, ուրեմն այս աշխարհում ես գոնե անելիք չունեմ։